Դեկտեմբերի 27-ից հունվարի 2-ը մայրաքաղաքում իրականացված ծառայության ընթացքում Երևանի պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 2658 խախտում, պահպանվող հատուկ տարածք տեղափոխելով 160 մեքենա։ Մասնավորապես հայտնաբերվել է ոչ ստապ վիճակում մեքենավարող 120 առանց վարորդական վկայականի 151 անձ։ Հայտնաբերվել են հաշվառման համարանիշի հետ կապված 83 գերձայնային ազդանշաններով կամ փարոսիկներով երթևեկելու 1, չամրակապված վարելու 58, վարելու ծխախոտային արտադրատեսակ օգտագործելու 128, հետիոտնի ոչ սահմանված վայրով անցնելու 39 իրավախախտումներ։ 161 մեքենա շահագործվել է առանց ապա պայմանագրի, 273-ը տեխնիկական զննություն չանցած, 70-ը թաղանթապատված դիմապակիով։ Բացի այդ, Երևանի պարեկները տարբեր կասկածանքներով ձերբակալելու բաժիններ են տարել 58 անձի։ Նույն ժամանակահատվածում Շիրակի և Լոռու մարզերի պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 1624 խախտում, պահպանվող հատուկ տարածքներ տեղափոխելով 94 տրանսպորտային միջոց։ Հայտնաբերվել է ոչ ստապ վիճակում մեքենավարող 32 առանց վարորդական վկայականի 111 անձ։ Հայտնաբերվել են հաշվառման համարանիշի հետ կապված 16, չամրակապատված վարելու 40, վարելիս ծխախոտային արտադրատեսակ օգտագործելու 21, հետիոտնի ոչ սահմանված վայրով անցնելու 3 իրավախախտումներ։ 85 մեքենա շահագործվել է առանց ապա պայմանագրի, 292-ը տեխնիկական զննություն չանցած, 16-ը թաղանթապատված դիմապակիով։ Բացի այդ, պարեկները տարբեր հանցագործությունների կասկածանքով բերման են ենթարկել 13 անձի։ Անվտանգ ճանապարհային երթևեկություն ապահովելու նպատակով ճանապարհային ոստիկանության երկրորդ սպայական գումարտակի ծառայողները դեկտեմբերի 27-ից հունվարի 2-ը մարզերում բացառությամբ Շիրակի և Լոռու մարզերի պարբերաբար իրականացրել են ուժեղացված ծառայություն, հայտնաբերելով ճանապարհային երթևեկության կանոնների 928 խախտում, պահպանվող հատուկ տարածքներ տեղափոխելով 12 տրանսպորտային միջոց։ Հայտնաբերվել է ոչ ստապ 4 վարորդ, 9 մեքենա շահագործվել է առանց ապա պայմանագրի, 1-ը թաղանթապատված դիմապակիով, 35 ոչ սահմանված հատվածում փակցված համարանիշերով։ Նմանօրինակ ուժեղացված ծառայությունները պարբերական են։ Դեկտեմբերի 31-ի լույս հունվարի 1-ի գիշերը ոստիկանության պարեկային ծառայության Երևանի գնդի 3-րդ գումարտակի առաջին վաշտի ոստիկանները ծառայություն իրականացնելիս կրակոցի ձայներ են լսել։ Նրանք մայրաքաղաքի Նոր Արեշի փողոցում հայտնաբերել են կրակոցներ արձակողմի տղամարդու։ Պարեկներին տեսնելով 48-ամյա երևանցին դադարել է կրակել և վազելով մտել է տան բակ։ Այդ ընթացքում պարեկները հետևելով նրան նկատել են, որ հրազենը գցել է գետնին։ Ձեռնարկված միջոցառումների արդյունքում Նոր Արեշի 50-րդ փողոցում 48-ամյա երևանցին ձերբակալվել է։ Նշված հասցե մեկնած օպերատիվ խումբը տղամարդու տան բակում հայտնաբերել է 16 մմ տրամաչափի առանց գործարանային համարի որսորդական հրացան և 11 փամփուշտ, որոնցից 6-ը կրակված, նախաձեռնվել է քրեական վարույթ, հանգամանքները պարզվում են։ Հունվարի 2-ին պարեկային ծառայության Շիրակի մարզի գումարտակի ծառայողները բացահայտեցին ապօրինի թմրանյութ պահելու և օգտագործելու դեպք։ Աբովյան փողոցում ստուգման նպատակով նրանք կանգնեցրել են 26-ամյա մի տղամարդու վարած Volvo Magnish-ի ավտոմեքենան։ 28-ամյա ուղևորը հայտնել է, որ գրպանում մարիխուանա կա։ Տղամարդը հրավիրվել է ոստիկանության Կումայրիի բաժին, որտեղ ներկայացրել է պոլիեթիլենային տոպրակի մեջ փաթեթավորված մարիխուանայի նմանվող զանգված։ Ըստ նրա, հայտնաբերվածը մարիխուանա է, իսկ կանեփը քաղել էր վայրաճ բույսերից։ Փաստի արդիվ կազմված փաստաթղթերն ուղարկվել են Շիրակի մարզային քնչական վարչություն, հանգամանքները պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Հայաստանի Հանրապետության ոստիկանությունը հայտարարում է պարեկային ծառայությունում պաշտոնի նշանակվելու նպատակով ոստիկանության կրթահամալիրում ուսուցման համար միասնական ընդունելություն մրցույթ։ Ոստիկանության ծառայող չհանդիսացող անձանց ընդունելությունն իրականացվում է ոստիկանական գործ մասնագիտության պարեկվորակավորմամբ նախնական մասնագիտական կրթական ծրագրով։ Ուսուցումն իրականացվում է առկա ուսուցման ձևով պետական պատվերի շրջանակներում անվճար։ Շրջանավարտներին շնորհվում են ոստիկանության կոչումներ և նրանք նշանակվում են պարեկային ծառայության արարատի արմավ
Արմավիրի, Վայոց Ձորի և Սյունիքի մարզերի ստորաբաժանումների պաշտոններում։ Ոստիկանության ծառայողների մրցույթն իրականացվում է Պարեկ որակավորմամբ լրացուցիչ կրթական ծրագրով, ուսուցումն իրականացվում է արկա ուսուցման ձևով անվճար։ Վերապատրաստման դասընթացներն ավարտած ոստիկանության ծառայողներին տրվում է սահմանված նմուշի վկայական, առնվազն պահպանվում է նրանց կոչումը և նրանք նշանակվում են Պարեկային ծառայության պաշտոններում ծառայության վայրերը Արարատի, Արմավիրի, Վայոց Ձորի, Սյունիքի մարզերը։ Ուսուցման տևողությունը 5 ամիս է։ Նախնական մասնագիտական կրթական ծրագրով սովորողները համարվում են ոստիկանության ծառայողներ և նրանք ուսման ողջ ժամանակահատվածում ստանում են վարձատրություն՝ նվազագույն ամսական աշխատավարձի չափով 68,000 դրամ։ Լրացուցիչ կրթական ծրագրով սովորող ոստիկանության ծառայողները ուսման ողջ ժամանակահատվածում ստանում են ուսման նպատակով գործուղված ոստիկանության ծառայողների համար օրենքով սահմանված աշխատավարձ։ Ընդունելության համար կարող են դիմել առնվազն միջնակարգ ընդհանուր կրթություն ունեցող Հայաստանի Հանրապետության 18-ից մինչև 35 տարեկան և 160 սանտիմետրից ոչ պակաս հասակ ունեցող այն քաղաքացիները, որոնք իրենց անձնական հատկանիշներով, առողջական վիճակով և ֆիզիկական պատրաստականությամբ ունակ են կատարելու ոստիկանության ծառայողի պարտականությունները։ Արական սեռի քաղաքացիները ընդունելության համար կարող են դիմել, եթե բացի վերոնշյալ պայմաններից անցել են պարտադիր զինվորական ծառայություն կամ զինվորական ծառայության և զինծառայողի կարգավիճակի մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 21-րդ հոդվածի առաջին մասի 2-րդ և 3-րդ կետերով, 5-րդ մասով կամ 24-րդ հոդվածի 5-րդ մասով նախատեսված հիմքերով ազատվել են պարտադիր զինվորական ծառայությունից։ Դիմորդների փաստաթղթերն ընդունվում են ոստիկանության կրթահամալիրում քաղաքի Երևան Ծովակալի Սակովի պողոտա 29-ը, դեկտեմբերի 12-ից մինչև հունվարի 27-ը ներառյալ, բացի շաբաթ և կիրակի օրերից, ժամը 9-ից 13-ը և 14-ից 16-ը։ Ոստիկանության ծառայողները մրցույթին մասնակցելու համար զեկուցագրերը պետք է ներկայացնեն դեկտեմբերի 12-ից հունվարի 27-ը ներառյալ։ Մանրամասն տեղեկություններ ստանալու համար կարող եք զանգահարել 010-77-80-33, 011-58-49-71, 010-59-40-12 հեռախոսահամարներով կամ այցելել police.am, edu.police.am կայքեր։ Պարեկային ծառայության նոր ընդունելությունը մեկնարկել է դեկտեմբերի 12-ից։ Հաշվի առնելով Սյունիքի մարզի հեռավորությունը և եղանակային պայմանները, Պարեկային ծառայության Սյունիքի մարզի ստորաբաժանումում ծառայության անցնելու համար դիմումները 2 օր կընթունվեն Սյունիքի մարզում։ Հունվարի 10-ին դիմորդները կարող են փաստաթղթերը ներկայացնել Կապանում, Սյունիքի մարզպետարանի դահլիճում, հասցեն քաղաքական Գարեգին Նժդեհին 1։ Հունվարի 11-ին դիմորդների փաստաթղթերը կընթունվեն Գորիսում, Գորիսի համայնքապետարանի դահլիճում, հասցեն քաղաք Գորիս Անկախության 3։ Միևնույն ժամանակ Հայաստանի Հանրապետության ոստիկանության և Սյունիքի մարզպետարանի աջակցությամբ ոստիկանության բժշկական հանձնաժողովին ներկայանալու համար Սյունիքի դիմորդները ավտոբուսներով կտեղափոխվեն Երևան, ինչի վերաբերյալ կլինի հավելյալ հայտարարություն։ Այդուհանդերձ Սյունիքի Պարեկային ծառայության ստորաբաժանումում ծառայել ցանկացողները կարող են նաև դիմումները ներկայացնել մինչև հունվարի 27-ը Հայաստանի Հանրապետության ոստիկանության կրթահամալիր, հասցեն Ծովակալ Իսակովի 29-ը։